ադրբեջանական նոր միջամտություն հունիսի 7-ին կայանալիք մեր ընտրություններին հօգուտ նրա, որ վերընտրվեն Նիկոլ Փաշինյանն ու Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը։ Այն բանից հետո, երբ ընդամենը օրեր առաջ Ադրբեջանի նախագահը հայտարարեց, թե հայերին պետք են հոգեբուժներ, հոգեբաններ ու բժիշկներ, իսկ Հայաստանից չեղավ որևէ պատասխան, Հայաստանի վարչապետը չտվեց որևէ պատասխան, Ադրբեջանում սկսեցին լայն հրապարակումներ եւ նրանց պատգամավորներից Մուսա Ուռոդը սպառնալից հոդվածներ է հրապարակել, սպառնալից հայտարարություններ է արել, որ հայերը պետք է վերջապես խելքի գան, Ադրբեջանի նախագահը ճիշտ է ասել, անմիտ հասարակություն է մեզ անվանել ու հետո էլ ասել է, որ հայ հասարակությանը ընտրություններից առաջ պետք է ցույց տալ, որ ուժը տեղում է եւ երկաթե բռունցքը տեղում է եւ պետք է ցույց տալ ուժը։ Սա հակնհայտ միջամտություն է, ես սա ուղարկելու եմ այսօր Եվրամիության դեսպանին եւ պատվիրակություն։ Եվրամիությունը հայտարարել է, որ ռուսական միջամտության դեմ է պայքարում մեր ընտրություններին, ինչը շատ լավ է, բայց նաեւ պետք է հավասար մոտեցում լինի եւ բոլոր միջամտությունների դեմ, այդ թվում ադրբեջանական միջամտությունների դեմ։ Մեր հասարակությունը պետք է ընտրի ոչ թե վախերից ելնելով, այլ հանուն մեր պետականության ու մեր ժողովրդի։